Ելենա Արշակյանի «Մարիա» սերիալի նկարահանումները շարունակվում են, հեռուստադիտողները դիտում են ու քննարկում հեռուստասերիալի հերթական սերիան։ Րաֆֆին ու Մարին լավ էլ սազում են իրար, երկուսն էլ անհամ են ու շատ տհաճ, գրել է հեռուստադիտողներից մեկը։ Էս Րաֆֆի մենախոսությունն արդեն զզվելի է ու շատ տհաճ։ Լավ, սրա մենախոսությունից բացի ուրիշ թեմա չկա, հոգնեցինք արդեն նույն բառերն անընդհատ լսելուց։ Մեքենան հավանաբար Րաֆֆին է վնասել, որ մեղադրեն դրա համար Դավիթին։ Խեղճ Դավիթ, միշտ գործ տվողներին են լսում։ Բոլորդ Րաֆֆի կերպարն եք քննադատում, իսկ իմ համար Օֆայի կերպարն է անտանելի։ Վերջում պարզվելու ա, որ Մարիան Ռուբենի իսկական աղջիկն է։ Մարիա, դու շատ հետաքրքիր աղջիկ ես, այսօր Դավիթի հետևից ես վազում, մի ժամ հետո Րաֆֆի։ Դու էլ չես կողմնորոշվում ում ես սիրում, հետո էլ ուզում ես Դավիթը քեզ վստահի, մի քիչ ինքնասիրություն ունեցիր, ամոթ ա, գրել են հեռուստադիտողներ։ Շատ ճիշտ քոմենտներ են իմ սրտով, իսկականից Մարիան Րաֆֆից չի պոկվում, համ չի սիրում, միշտ իրա հետ ա, ախմախություն իսկական։ Ահա այսպիսին էին այսօրվա սերիայի մեկնաբանությունները։